Մայիսի 17-ին ճանապարհային ոստիկանության մի խումբ ծառայողներ շրջեցին մայրաքաղաքի մի քանի դպրոցներում։ Նախաձեռնությունը ճանապարհային ոստիկանությանն էր, որին միացան վարորդի ընկեր հասարակական կազմակերպության ներկայացուցիչները։ Մասնակցում էին նաև աշխատակիցներ Երևանի քաղաքապետարանի հանրակրթության բաժնից։ Աշխատանքային խմբերը հյուրընկալվեցին համար 108 և 146 դպրոցները Աջափնյակ վարչական շրջանում, իսկ Շենգավիթում համար 169 և 79 կրթօջախները։ Հանդիպումների նպատակն էր զրույց դասընթաց երկխոսության միջոցով բարձրացնել դպրոցականների իրավագիտակցությունը, ծանոթացնել ճանապարհային երթևեկության անվտանգության կանոններին։ Ոստիկանները հորդորեցին խստագույնս պահպանել դրանք։ Դպրոցականները հնչեցրին նաև իրենց հետաքրքրող հարցեր, մասնավորապես վարորդ հետիոտն իրավահարաբերության հետ կապված։ Հյուրերը սիրով պատասխանեցին բոլոր հարցերին։ Դպրոցականներին բաժանվեցին վերջերս ճանապարհային ոստիկանության պատվերով արտերկրում պատրաստված հատուկ լուսանդրադարձիչ թևնոցներ։ Ոստիկանները հորդորեցին աշակերտներին անպայման դրանք կրել հատկապես երեկոյան և գիշերվա ժամերին։ Թևնոցները թույլ են տալիս մի քանի 100 մետր հեռավորությունից տեսանելի լինել օրվա 8 ժամին երթևեկող վարորդների համար։ Հատուկ թևնոցներ բաժանվեցին շուրջ 200 դպրոցականի, միջոցառումները կրելու են շարունակական բնույթ։